Գյումրեցի շատ ընտանիքներ ապրում են արտագնաաշխատանքի մեկնած ընտանիքի անդամների ուղարկած գումարներով, սակայն այս տարին խոպան մեկնողների համար բարենպաստ չէր։ Շատերն ընկան միգրացիոն նորօրենքով արգելանքի տակ, այդպես էլ չկարողացան մեկնել, իսկ նրանք, ովքեր մեկնել են, մեկ այլ խնդրի առաջ են կանգնել. ընտանիքներին կամ քիչ գումար են կարողանում ուղարկել, կամ ընդհանրապես չեն ուղարկում։ Տիկին Ռուզաննայի ամուսինը 5 ամիս առաջ է մեկնել Ռուսաստան արտագնաաշխատանքի, ու մինչ օրս ընտանիք մեկ լումա անգամ չի ուղարկել։ 5 ամիս է գնացել, 5-րդ ամսվա մեջ են, մի կոպեկն փող չի ուղարկել, անցյալ տարի լավ էր։ Այս տարի չէ։ Այո, անցյալ տարի։ Չէ, ի՞նչ են ասում, ինչի՞ չեն տալիս գումար։ Գումար չկա, ֆինանսավորում չկա Ռուսաստանը։ Եթե գումարը տան, ինքը յետք կգար։ Բայց որ գումար չեն տա, որ կա դժվարել էլ արդեն այդ գումարը տա։ Միջև այդ գումարը վերցնել։ Որ Հայաստան ուղարկվող տրանսֆերտները նվազել են, դա փաստում են նաև բանկերը։ Հայ Էկոնոմ Բանկի Գյումրիի մասնաճյուղի կառավարիչ Արմեն Եդիգարյանը ազատության այդ զրույցում ասաց, որ հատկապես Ռուսաստանից ու Ուկրաինայից ուղարկվող տրանսֆերտներն են նվազել։ 7 ամիսների ընթացքում մոտ 20% նվազել է գումարային արտահայտության, նաև ասեմ, որ հաճախորդների քանակն էլ է նվազել։ Հիմնականում Ռուսաստանի դաշնությունից փոխանցվող գումարներն են, ինչպես նաև Ուկրաինայից։ Այսինքն այդ երկու ուղղությամբ կրճատվել է Ռուսաստանի և Ուկրաինայի։ Հիմնականում հենց ռուսական ռուբլու առումով է կրճատվել։ Կոմպաս գիտահետազոտական կրթական և խորհրդատվական կենտրոնը ուսումնասիրություն է անցկացրել Շիրակի մարզում արտագնաաշխատանքի մեկնողների նրանց կողմից ուղարկվող տրանսֆերտների դինամիկայի շուրջ։ Կենտրոնի նախագահ Արի Փարությունյանը ազատության հետ զրույցում ասաց, որ Շիրակի մարզից տարեկան միջինը 40-ից 50 հազար մարդ է մեկնում արտագնաաշխատանքի Ռուսաստանի Դաշնություն։ Յուրաքանչյուր խոպանչի էլ միջինը սեզոնին ըստ կենտրոնի ուսումնասիրության 7-8 հազար դոլար գումար է ուղարկում։ Ընդհանուր առմամբ տարեկան կտրվածքով Շիրակի մարզ տրանսֆերտի ձևով ստացվում է 350-ից 400 միլիոն դոլար։ Ղարի Փարությունյանն ասաց, որ իրենց հարցումներով պարզել են, որ արտագնաաշխատանքի մեկնողներն այս տարի ավելի քիչ գումար են կարողանում ուղարկել նախորդ տարիների համեմատ։ Մարտիկ դժգոհում են, որ բազմաթիվ դեպքեր կան, որ մարտիկ աշխատում են արտագնա աշխատանքով Ռուսաստանում հատկապես, և այդ փոխանցումները դեռևս չեն իրականացվում։ Սա բերել է նաև բազմաթիվ ընտանիքների մոտ պարտքի բերի ավելացմանը։ Սա նորից հստակ թիվ չեմ կարող ասել, բայց հավանաբար սա կարող է տատանվել, ասենք, 10-20%-ի շրջանակում։ Ամենայն դեպս հարցումները դա վկայում են, որ հարցված 100-ից 10-12-ը ամենայն դեպս ասում են, որ ամբողջությամբ գումար չի փոխանցվել, իսկ մոտավորապես 10-15-ը ասում են մասամբ է փոխանցում իրականացվել։ Ռուսաստանի դեմ տնտեսական պատժամիջոցները կարող են բացասական անդրադառնալ հայ խոպանչիների վրա, ասաց Ղարի Փարությունյանը։ Նույն արտագնա աշխատանքի մեկնածների առումով մենք ունենալու ենք կամ հետոսք, կամ մյուս կողմից իրենք փորձելու են այլ երկրներ գտնել, ուրեմն արդակախտի։ Նշեմ, որ խոպանից վերադարձողներ արդեն իսկ կան։